վարչական ռեսուրս։ Հարգելիներս, քիչ անց, որպեսզի ժամանակ խնայենք, խոսքից երկրորդելով ես կտեղադրեմ մի շարք ապացույցներ, ասեմ, որ այս օրերի ընթացքում մենք հատուկ թեժգիծ ենք ստեղծել, հազարավոր ահազանգեր ենք ստացել ու ամեն օր մենք արտակարգ ռեժիմով աշխատում ենք, չենք քնում, որպեսզի փորձենք այս կարճ ժամանակահատվածում մշակել այդ ամբողջ տեղեկատվությունը, իսկ տեղեկատվությունը ահռելի է, բացի այդ հնարավորությունը օգտագործեմ կրկին կոչ անեմ մեր հայրենակիցներին, եթե ունեք որևէ փաստ, ապացույց խախտումների վերաբերյալ, որովհետև որոշակի մեխանիզմներ են մեր համոզմամբ աշխատեցվել, որը փորձում ենք վերհանել, մենք շատ շնորհակալ կլինենք, եթե ներկայացնեք ու երաշխավորում ենք կոնֆիդենցիալությունը, որովհետև մարդիկ այս համատեքստում են վախեցած, ինչ են անում վարչական ռեսուրսի համատեքստում, սկսած նրանից, որ ահազանգերը բազմաթիվ էին, պետական ծառայության տարբեր տեսակների նկատմամբ, որ մարդկանց ստիպել էին գնալ իշխանության օգտին քվեարկելու եւ քվեաթերթիկը օրինակ լուսանկարելու, կոնկրետ մեր քաղաքական քվեաթերթիկը դուրս բերելու ի ապացույց, որ տվյալ անձինք մեզ չեն քվեարկել։ Ու մարդիկ իրապես վախենում էին ու հարկադրված էին այդ տեսանկարելը, լուսանկարահանելու process-ը իրականացնել։ Տեսանյութեր կան, որ ունենք ու ահազանգեր, որ մի շարք ընտրատեղամասերում մարդիկ արդեն նախապես սոցագրպանում քվեաթերթիկով 16 մուտք են գործել տեղամաս, այսինքն ոչ թե իրենց հետ դուրս են բերել, այդ արձանագրումներն ունեն, այլ նախապես են մտել այդ քվեաթերթիկներով, բայց գլոբալ միջամտություններից սկսենք, օրինակ ներքին գործերի նախարարության աշխատանքը ոչ միայն ընտրության, այլ նախընտրական ծիրում, ես բավականին խնդրահարույց եմ որակում, որովհետև ընտրության օրեր կրկին բազմահազար քաղաքացիներ, բազմահազար չասեմ, գոնե առնվազն տասնյակ արձանագրումներ մենք ունենք, որ մարդիկ գնացել են, փորձել են տեղեկանքներ ստանալ, հատուկ ձևեր կան ընտրությանը մասնակցելու համար եւ ուղղակիորեն, այդ անձնագրային բաժանմունքները հրաժարվել են շատ կոպիտ խոսույթով, անգամ ես ինքս հնարավորություն եմ ունեցել միջամտելու, ուղղակիորեն հրաժարվել են մարդկանց ձևերը տրամադրել ըստ օրենքի պահանջի։